LA Armenian Businesses Ինտերնետային կայք App Ամսագիր Web նորություններ Business Expo Գրանցվեք անվճար, միացեք ձեր համայնքին, ճանաչվեք ձեր առաջարկած ծառայություններով LAArmenianBusinesses.com Ուշադրություն 2014 թվականի հունվարի 12-ին Լոս Անջելեսի Convention Center-ում տեղի կունենա LA Armenian Business Expo Business discounts, jobs, events LAArmenianBusinesses.com Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, եթերում Web News-ն է, ձեզ հետ է Էդգար Հայրապետյանը և Լիլիա Վարդյանը։ Մեր հաղորդման աջակիցներն են Arc Tracking, Armala Studio, Art 3D Media, Security Specialists, Express Realty, Hollywood Stars Auto Repair, Shahem Vartan Beverly Hills Hair Studio. Ինչպես է Էդգար ջան։ Ինչպես կարող է լինել Էդգարը, եթե գտնվում է այսպիսի գեղեցկու կողքին։ Շնորհակալություն։ Դու այսօր իրոք հրաշալի տեսք ունես։ Չգիտեմ, միգուցե մեյքափն է, միգուցե այն գեղեցիկ զգեստը, որ դու կրում ես, կամ վարսահարդարումը, բայց այսօր դու իրոք յուրահատուկ ես։ Ողջապ զգացված եմ եւ օգտվելով առիթից ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ աջակիցներին՝ դիմահարդարման համար Ellen Makeup Artist-ին, վարսահարդարման համար Shahem Vartan Beverly Hills Studio-ին եւ իհարկե հագուստի տրամադրման համար Լենարդի իտալական հագուստի խանութ սրահին։ Պարզվում է, որ մեր հայ բիզնեսատերերը իրոք շատ խելացի են վարում իրենց բիզնեսը, եթե գիտեն, թե ում աջակցեն։ Փորձում ենք փրկել աշխարհը։ Այո։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք ստացանք բազմաթիվ հեռախոսազանգեր ձեզ հուզող հարցերու հետ կապված։ Կային բազմաթիվ հեռուստադիտողներ, ովքեր զանգահարում եւ հարցնում էին եւ իրենց համար մի փոքր հետաքրքրական էր, թե ինչու իրենք պետք է հայկական բիզնես փնտրելու ժամանակ օգտվեն LAArmenianBusinesses.com վեբսայթից, եթե աշխարհում կան այնպիսի հռչակավոր ճանաչում ունեցող վեբսայտեր, ինչպիսիք են օրինակ Google-ը, Yahoo-ն կամ Bing-ը։ Քանի որ ես համոզված եմ, որ մեր հայրենակիցներին կհետաքրքրի այնպիսի գերկայքերի ստեղծման պատմությունը, ինչպիսիք են Google-ը, Yahoo-ն եւ Bing-ը, այդ իսկ պատճառով մենք պատրաստել ենք տեսանյութ։ Դիտենք այն։ Google ընկերությունը ստեղծվել է Stanford համալսարանի PhD ուսանողներ Larry Page-ի եւ Sergey Brin-ի կողմից 1996 թվականին։ Նրանց նպատակն էր հավաքել եւ կենտրոնացնել տեղեկություններ ամեն ինչի մասին եւ հասանելի դարձնել բոլորին։ Սա որոնողական համակարգ է, որն ամսական ընդունում է մոտ 41 միլիարդ 345 միլիոն հարցում։ Կարող է տեղեկություն գտնել 191 լեզուներով։ Բացի որոնողական համակարգից Google-ը տրամադրում է մի շարք այլ ծառայություններ, օրինակ Gmail, Google Drive, Google+, Google Earth, Google Translate, Google Map, YouTube եւ այլն։ Google-ն էլեկտրոնային ծառայություններից առաջատարն է աշխարհում։ 1994 թվականին Ջերի Յանգն ու Դեյվիդ Ֆիլոն, որ կրկին Ստենֆորդ համալսարանի սաներն էին, ստեղծեցին մի կայք, որ այլ կայքերի տեղեկատուն էր հանդիսանում։ Այն կոչվում էր David and Jerry's Guide to the World Wide Web։ 1994 թվականի մարտին այն վերանվանվեց Yahoo, որ նշանակում է Yet Another Hierarchical Officious Oracle։ Նրա առաջարկած ծառայություններն են Yahoo Directory, Yahoo Mail, News, Games, Travel, Shopping, Weather, Flickr եւ այլն։ Ավելի քան 700 միլիոն մարդ ամսական այցելում է Yahoo ինտերնետային կայք։ Այն եւս առաջատար է։ Bing-ը նույնպես որոնողական կայք է, որ պատկանում է Microsoft ընկերությանը եւ ներկայացվել է Steve Ballmer-ի կողմից։ Ի սկզբանե այն պիտի անվանվեր Bang, որ բացականչական արտահայտություն է հիշեցնում։ Այնուհետև հաստատեցին Bing անունը, որ ըստ հիմնադիրների բացատրության թողնում է այնպիսի տպավորություն, կարծես որևէ բան ես բացահայտել։ Ի տարբերություն Google կամ Yahoo կայքերի, այն համեմատաբար ավելի նոր է, բայց եւս առաջատար։
Կարծում եմ տեսանյութը դիտելուց հետո շատ-շատերի համար պարզ դարձավ, թե ինչու դուք պետք է օգտվեք laarmenianbusinesses.com վեբսայթից։ Բայց փորձեմ մի փոքր ավելի հայավարի ներկայացնել իրավիճակը։ Եկեք պատկերացնենք։ Google-ը դա համաշխարհային ճանաչում ունեցող վեբսայթ է եւ այն նախատեսված է բոլոր մարդկանց համար, առանց ազգային պատկանելության։ Այսինքն նա նախատեսված է աշխարհում գտնվող ամբողջ մարդկության համար։ Իսկ laarmenianbusinesses.com վեբսայթը սա զուտ հայկական մեր Լոս Անջելեսաբնակ հայերիս համար նախատեսված վեբսայթ է։ Պատկերացրեք, եթե հնարավորություն կա օգտվել հասարակական տրանսպորտից ինչ-որ միտեղ հասնելու համար եւ ունեք այլ տարբերակ, օրինակ շատ շքեղ, գեղեցիկ, թանկարժեք մի մեքենա, որը ձեր անձնականն է, որից կուզենաք օգտվել։ Բնականաբար շքեղ անձնական մեքենայից։ Համենայնպես ես այդ տարբերակը կընտրեի։ Բնականաբար բոլորս կընտրեինք երկրորդ տարբերակը օգտվել շքեղ անձնական գեղեցիկ մեքենայից։ Ահա այստեղ է այդ տարբերությունը։ Google-ը դա հասարակական տրանսպորտն է, իսկ laarmenianbusinesses.com-ը դա ձեր անձնական շքեղ անձնական օգտագործման վեբսայթն է։ Սա է ձեր հաջողության գրավականը laarmenianbusinesses.com։ Այդ իսկ պատճառով ես ուզում եմ հորդորել բոլոր Լոս Անջելեսաբնակ հայերին, որպեսզի օգտվեն LA Armenian Businesses ընկերության առաջարկած հարթակներից, որպեսզի կարողանան հեշտությամբ ձեռք բերել իրենց անհրաժեշտ ինֆորմացիան ցանկացած հայկական բիզնեսի մասին։ Խոսքը վերաբերվում է ձեզ ամենամոտ գտնվող հայկական բիզնեսների մասին, որոնք կարող են լինել հենց ձեր փողոցում, կամ որևէ բիզնեսի մասին, որ գտնվում է Լոս Անջելեսի շրջանի տարածքում։ Ցանկացած հայկական բիզնեսի մասին ինֆորմացիան դուք կարող եք ձեռք բերել հենց մեր օգնությամբ, այցելեք LA Armenian Businesses։ Շատ հետաքրքիր դիտարկում է։ Եվ եկեք իրոք խոսենք այս հարցի հետ կապված մի փոքր ավելի մանրամասն։ Օրինակ մի հարց։ Գիտես Լիլի ջան, քանի քաղաք կա Լոս Անջելեսի շրջանում։ Հստակ չգիտեմ, բայց համոզված եմ, որ 100-ից ավելին կլինեն։ Ամեն դեպքում կարող եմ դիմել Google-ի օգնությանը եւ պարզել թիվը։ Այո, հետաքրքիր է, բայց փաստ։ Բոլորս ցանկացած հարց ունենալու դեպքում դիմում ենք Google-ի օգնությանը։ Բայց մի հարց եւս։ Եթե քեզ հետաքրքրի, օրինակ, ինչ-որ մի գեղեցկության սրահ, հայկական գեղեցկության սրահ, որտեղ դու կուզենաս քո գեղեցիկ վարսերը հարդարել, ինչպես կպարզես, թե քանի հայկական գեղեցկության սրահ կա Լոս Անջելես քաղաքում։ Այդ դեպքում ես իհարկե կայցելեմ laarmenianbusinesses.com ինտերնետային կայք եւ պատասխանը կիմանամ նրանց օգնությամբ։ Գերազանց էր Լիլի ջան, հենց սա ենք մենք փորձում ձեզ փոխանցել հարգելի հեռուստադիտող։ Եթե ունեք ցանկացած հարց Լոս Անջելես քաղաքում հայի եւ հայկական բիզնեսի հետ կապված, ուրեմն դուք պետք է այցելեք laarmenianbusinesses.com։ Հարգելի հեռուստադիտողներ, ամենակարևորը, որ դուք կարող եք ինքներդ մաս դառնալ այս աննախադեպ ծրագրին։ Եթե տեղեկացած եք ձեր փողոցում, ձեր city-ում, ձեզ մոտակա այլ վայրերում որևէ հայկական բիզնեսների գոյության մասին, ապա կարող եք նրանց հորդորել ձեր ընկերներին, ձեր ծանոթ բիզնեսմեններին, որպեսզի նրանք գրանցվեն laarmenianbusinesses.com ինտերնետային կայքում եւ իրենց ինֆորմացիան հասանելի դարձնեն հանրությանը։ Շատ կարևոր դիտարկում էր։ Բայց ինձ համար օրինակ մի փոքր անհասկանալի է։ Ինչու սովորական հաճախորդը, որը այցելում է որևիցե մի հայկական խանութ կամ որևիցե մի գեղեցկության սրահ կամ օգտվում է որևիցե մի ծառայությունից, որը տրամադրվում է հայի կողմից, պետք է հորդորի նրան գնալ եւ գրանցվել laarmenianbusinesses.com։ Կարծում եմ սա այն հարցն է, որը մեր հեռուստադիտողին նույնպես շատ կհետաքրքրի։ Իսկ ես կարծում եմ, որ պատասխանը ամեն դեպքում պարզ է, որովհետև առաջին հերթին դա հնարավորություն է տալիս, որպեսզի ինֆորմացված լինես այն բիզնեսի նորությունների մասին, որից դու հաճախ օգտվում ես, բայց նաև, որն ավելի կարևոր է, դա ինֆորմացված կլինես այն բիզնեսների նորությունների մասին կամ նրանց մասին տեղեկություն կիմանաս, որոնցից դու դեռ չես օգտվում, բայց հետագայում հնարավոր է օգտվես։ Եվ իհարկե հնարավորություն կունենաս օգնել քո հայրենակիցներին, որ նրանք էլ տեղեկանան հայկական բիզնեսների մասին, չէ՞ որ մենք ցանկացած հարցով, եթե դիմում ենք որևէ ընկերության, ապա առավելությունը տալիս ենք հայկականին։ Այո, իսկապես, երբ որ մենք կարիք ունենք որևիցե մի ծառայության կամ փորձում ենք գտնել մեզ ինչ-որ մի հետաքրքիր բան, միշտ գրեթե փորձում ենք անել դա այնպես, որ օգնենք հային, այսինքն գտնենք հայկական բիզնեսը։ Ինչու՞ չէ, երևի թե բոլոր հայերիս մեջ կա եւ մենք բոլորս առնչվում ենք այդ կարգախոսով։ Օգնենք մեզ, գնենք մերը։ LA Armenian Businesses ընկերությունը առհասարակ անընդհատ փորձում է որևէ նորություններով զարմացնել եւ ուրախացնել մեր հայրենակիցներին։ Տվյալ դեպքում մենք ունենք նորություն LA Armenian Businesses app-ի հետ կապված։ Ուզում եմ անպայման դու պատմես այդ մասին։
Շատ շնորհակալ եմ Լիլի ջան, որ խոսեցիր դրա մասին, ես էի ուզում դրա մասին խոսել։ Այո, իրոք laarmenianbusinesses.com վեբսայթում այսուհետև կա շատ մի հետաքրքիր եւ շատ կարեւոր մի հնարավորություն, որից դուք բոլորդ կարող եք օգտվել։ Ափի միջոցով այսուհետև սեղմելով My Location կոճակը կարող եք տեղեկանալ ձեզ մոտակա գտնվող բիզնեսի մասին։ Այսինքն laarmenianbusinesses.com-ի հնարավորության շնորհիվ այսուհետև դուք հնարավորություն ունեք ամեն ինչ իմանալ ձեր հեռախոսի միջոցով ափից եւ այսուհետև տարածությունը այլևս խնդիր չէ։ Մի տեղեկություն եւս, որ կարծում եմ հպարտության առիթ կհանդիսանա համայն հայության համար, հատկապես Լոս Անջելեսաբնակ հայերի համար։ Թեկուզ եւ LA Armenian Businesses app-ը միայն ներառում է Լոս Անջելեսի հայկական բիզնեսները, այնուամենայնիվ սա հայկական բիզնեսները մեկ հարթակում համախմբող աշխարհում գործող միակ app-ն է։ Հարգելի հեռուստադիտող, կարծում եմ դուք չեք մոռացել, որ կարող եք ցանկացած ձեզ հուզող հարցով երկուշաբթիից ուրբաթ ժամը 10-ից մինչև 4-ը զանգահարել ներքևը նշված համարով եւ ուղղել ձեզ հուզող հարցերը։ Ինչու՞ չէ, նաեւ կարող եք այցելել մեր գրասենյակ եւ տեղում մեր մասնագետի հետ զրուցել եւ բարձել ձեզ հետաքրքրող հարցերը։ Այս հարցի հետ կապված տեղին է հիշել մեր նախորդ հաղորդումից հետո մեզ եկած հեռախոսազանգը։ Հեռուստադիտողը հարցնում էր. Եթե ծառայությունը laarmenianbusinesses.com-ը հետաքրքրված է բիզնեսներով, հայ բիզնեսատերերով եւ այդ ծառայություններից օգտվողներով, ինչի համար է Magazine-ը։ Դե խոսելով LA Armenian Businesses ընկերության մասին եւ նրա կողմից տպվող ամսագրի մասին, պետք է նշեմ, որ LA Armenian Businesses ընկերությունը դա երկարաժամկետ նպատակներ ունեցող ընկերություն է եւ այն մտահոգվում է ոչ միայն այսօր համայնքում գործող բիզնեսներով եւ նրանց ծավալած գործունեությամբ, այլ նաեւ հետագայում նրանց տարածմամբ եւ զարգացմամբ։ Այո։ Այդ իսկ պատճառով տպվում է ամսագիրը։ Այսինքն, ամսագրի մեջ դուք կարող եք գտնել ոչ միայն հայ բիզնեսի մասին ինֆորմացիա եւ ոչ միայն կարող եք օգտվել այդ ինֆորմացիայից ու լինել ինֆորմացված, այլ նաեւ կարող եք տեղեկանալ մեր հայ արվեստագետների մասին, ովքեր ապրում եւ արարում են Լոս Անջելես քաղաքում։ Ինչու՞ չէ, լինել տեղեկացված երեկույթների, բացումների, հետաքրքրաշարժ նորությունների մասին, կարծում եմ, որ հայ համայնքում ապրող ցանկացած հայի մասին ինֆորմացիան ձեզ հետաքրքիր կլինի։ Սա է ձեզ տրամադրելու LA Armenian Businesses ընկերության կողմից տպվող ամսագիրը։ Ստացվում է, որ LA Armenian Businesses ընկերությունը մտածում է ձեր բիզնեսի տարածման եւ զարգացման մասին, բայց ոչ միայն, այս կազմակերպությունը նաեւ մտահոգ է եւ սրտացավ հայապահպանության եւ Լոս Անջելես քաղաքի հայի տեղն ու դերը պատմությանը հանձնելու մասին։ Շատ հետաքրքիր է եւ շատ հայրենասիրական ծրագիր է սա։ Ես դրա համար ինձ լավ եմ զգում։ Ես նույնպես եւ կարծում եմ յուրաքանչյուր հայ պիտի դրա համար իրեն հպարտը զգա։ Այո։ Բայց ունենք մի հեռուստադիտող, որը հարց է ուղղել, ես պետք է անդրադառնամ դրան։ Հեռուստադիտողը հարցնում է. Արդյոք, եթե կա ինչ-որ մի բիզնեսատեր, ով օտարերկրացի է, բայց ունի հայ հաճախորդներ, արդյոք կարող է իր բիզնեսը գրանցել մեր կայքում եւ ստանալ այն, ինչ որ ստանում են բոլոր հայ բիզնեսատերերը, այսինքն այն առավելությունները, այն հնարավորությունները, այն ծառայությունները, որը տրամադրում է LA Armenian Businesses.com։ Եթե որևէ բիզնես ծառայում է հայկական համայնքին, բայց ցավոք չի պատկանում հայի, ապա այդ բիզնեսը չի կարող տեղ գտնել LA Armenian Businesses ընկերության առաջարկած որևէ հարթակում։ Պատասխանը շատ պարզ է, եթե դա հայինը չէ, ապա հայկական հարթակում այն ուղղակի տեղ չունի։ Խոսեցինք օտարերկրացիների մասին եւ մտքովս անցավ մի շատ տարածված արտահայտություն, որ մենք սիրում ենք օտար բաներ, բայց կարծում եմ սա տեղին չէ, երբ հերթը հասնում է TV-ին։ Բոլոր հայերը նախընտրում են հայկական TV-ները։ Այո, ինչքան էլ արդի իրականության մեջ ինֆորմացիայի աղբյուր է ծառայում ինտերնետն ու ամենատարբեր հարթակները, հայկական համայնքում ամենամեծ ինֆորմացիայի աղբյուրը դա մեր հայկական հեռուստաընկերություններն են։ Ոչ այդքան հեռավոր անցյալում Լոս Անջելեսահայերը կարող էին միայն երազել հայկական 24-ժամյա հեռուստաալիք ունենալու մասին։ Մենք մի հետաքրքիր տեսանյութ ունենք, դիտենք այս պահին տեսանյութը։ Հայկական հեռուստատեսության հիմնադիրը Ամերիկայի Միացյալ Նահանգներում Լոս Անջելեսաբնակ երգահան ռեժիսոր Սարգի Մուրադյանն է։ 1960-ականներից սկսյալ նա սկիզբ դրեց հայկական հեռուստաժամին։ Այնուհետև 1980-ականներին Լոս Անջելեսում բացվեց առաջին հայկական հեռուստաընկերությունը, որ կոչվեց Armenian Teletime, հայ թելեժամ։ Այս հեռուստաընկերությունը առաջին հայկական 24-ժամյա հեռուստաընկերությունն էր աշխարհում։ Կարծում եմ մենք բոլորս այն երջանիկներն ենք,
եւ ապրում ենք այնպիսի մի հրաշալի ժամանակաշրջանում, երբ հնարավորություն ունենք օտար ափերում, Միացյալ Նահանգներում, բայց մեզ բոլորիս կողմից սիրված Լոս Անջելես քաղաքում այսպես նստել եւ եթերից խոսել հայկականի մասին, հայ բիզնեսի մասին, promote անել հայկականը։ Այս սա է, ինչ հնարավորություն է ձեզ տալիս Web News հաղորդաշարը։ Web News հաղորդաշարի ընթացքում դուք կարող եք տեղեկանալ հայ բիզնեսների մասին։ Բիզնեսատերը կարող է տեղադրել իր ինֆորմացիան եւ հասանելի դարձնել հայ սպառողին։ Ինչու ոչ, հաղորդաշարի ընթացքում կարող եք տեղեկանալ նաեւ Լոս Անջելես քաղաքում բնակվող հայ արվեստագետների կյանքի մասին հետաքրքրաշարժ նորություններով։ Բացի այդ, հաղորդաշարը հնարավորություն կընձեռնի ձեզ հետաքրքրող հարցերը ուղղել մեզ եւ սպառիչ պատասխանը ստանալ հենց մեր եթերում։ Այսինքն ստացվում է հաղորդաշարը երկկողմանի շահավետ է։ Անշուշտ։ Շահավետ է հայ բիզնեսատիրոջը, որը կարող է իր մասին բարձրաձայնել, խոսել իր բիզնեսի մասին եւ ճանաչել իր սպառողին։ Իսկ սպառողը կարող է իմանալ այն ծառայությունների մասին, որից նա ցանկություն ունի օգտվել կամ արդեն իսկ օգտվում է։ Եթե որևէ մեկը չհասցնի հեռուստացույցով դիտել մեր հաղորդաշարը, բայց ցանկանում է բաց չթողնել եւ անպայման տեղեկանալ, թե ինչ է կատարվում հայկական համայնքում, ապա կարող է այցելել laarmenianbusinesses.com website եւ պարզապես սեղմելով TV program կոճակը դիտել մեր հաղորդաշարը։ Նախորդ հաղորդաշարի ընթացքում մենք զրուցեցինք մի շատ կարևոր ու աննախադեպ հնարավորության մասին, որը ձեզ ընձեռում է laarmenianbusinesses.com-ը։ Դա Jobs բաժինն է, այսինքն տարածք, հարթակ, որտեղ դուք կարող եք տեղադրել ձեր CV-ին, ռեզումեն, բնականաբար բնութագիրը ձեր մասին եւ գտնել ձեզ հետաքրքրող աշխատանքը։ Ինձ թվում է դա ամենակարևոր պայմանն է, այո, այսօրվա արդի իրականության մեջ, որովհետեւ շատ-շատերն են փնտրում աշխատանք։ Բնականաբար գաղտնիք չէ որևէ մեկի համար, որ այսօր դա ամենամեծ խնդիրն է, ընդհանրապես ամբողջ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ առհասարակ աշխարհում։ Այո, շատ կարևոր խնդիր, շատ արդիական խնդիր եւ մի մոռացեք, ցանկացած հայ բիզնեսատեր աշխատանքի ընդունելուց առավելությունը, նախընտրությունը կտա հայ գործարարներին։ Ես կարծում եմ, որ հենց LA Armenian Businesses ինտերնետային կայքի շնորհիվ հայերը անմիջապես կլինեն նշանակետում եւ այդպիսի խնդիր չի լինի պարտադիր նշել, որ պիտի հայերեն խոսվի կամ պարտադիր հայ լինի, կամ անգամ եթե չեն ուզում նշել, բայց նրանք նախընտրում են հայերի հետ աշխատել, ապա անմիջապես կկարողանան LA Armenian Businesses կայքի միջոցով գտնել հայ աշխատանք փնտրող անձանց։ Շատ կարևոր հնարավորություն, որ ձեզ ընձեռում է laarmenianbusinesses.com վեբսայթը։ Jobs բաժին այցելելով տեղադրեք ձեր ինֆորմացիան եւ հասանելի դարձեք։ Հնարավորություն կունենաք շատ հեշտությամբ գտնել աշխատանք, կարծում եմ հենց այս պահին էլ կայքում կան թափուր աշխատատեղեր։ Այո, ես համոզված եմ, որ կան, ինքս ստուգել եմ եւ մի քանի հայկական ընկերություններ այս պահին աշխատող են փնտրում։ Ես կարող եմ օրինակ բերել LA Armenian Businesses ընկերությունը, որ այս պահին փնտրում է մարքեթինգի մասնագետներ եւ բնականաբար տեղեկությունների համար կարող եք զանգահարել նշված հեռախոսահամարով եւ դες ամեն ինչ կբացատրեն։ Համոզված եմ, որ մեր կայքի միջոցով շատերը կկարողանան աշխատանք գտնել եւ այդ գործազրկությունը կպակասի Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հատկապես Լոս Անջելեսում։ Լավ հիշեք մեր հարգելի հայրենակիցներ, ցանկացած հայ բիզնեսատեր աշխատանքի վերցնելուց առավելությունը տալիս է հայ աշխատողին։ Արդյոք դուք հայ եք, ունեք բիզնես Լոս Անջելես քաղաքում, ուրեմն սա հենց ձեզ համար է։ Գրանցվեք անվճար, միացեք ձեր համայնքին, ճանաչվեք ձեր առաջարկած ծառայություններով laarmenianbusinesses.com website, app, magazine, TV program laarmenianbusinesses.com website-ում Blue Membership ունեցող անձինք այցելելով կայք անմիջապես կտեսնեն տվյալ էջը։ Ֆունկցիաներն առանձնացնող կոճակները հնարավորություն կտան անմիջապես կողմնորոշվել, թե ինչպես կատարել ձեզ անհրաժեշտ գործողությունը։ Բոլոր նրանք, ովքեր դեռ չեն գրանցվել կամ Blue Member չեն, հիշեցնեմ, որ կարող եք գրանցվել ցանկացած պահին 12 ամսվա համար վճարելով ընդամենը $360։ Admin Login այս կոճակը հնարավորություն կտա ձեզ մուտքագրելով ձեր username-ն ու password-ը անմիջապես տեղափոխվել ձեր սեփական կայք։ Upload logo այս կոճակի շնորհիվ դուք կկարողանաք տեղադրել ձեր բիզնեսի լոգոն ձեր կայքում։
Google Map կոչակը հնարավորություն է տալիս տեսնել թե map-ի վրա, քարտեզի վրա, որտեղ է գտնվում ձեր բիզնեսը։ Photos page. Այս կոչակի շնորհիվ կկարողանաք տեղադրել ձեր բիզնեսի կամ ձեր միջոցառումների հետ կապված նկարները ձեր կայքում։ Videos link page-ը թույլ է տալիս տեղադրել ձեր ցանկացած որևէ վիդեո նկարահանում ձեր կայքում։ laarmenianbusinesses.com Սա է ձեր բիզնեսի հաջողության գրավականը։ Դե ինչ, կարծում եմ, որ այսօր մենք կարողացանք կարևոր ինֆորմացիա փոխանցել ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Կհանդիպենք Web News հաղորդման շրջանակներում։ Ձեզ հետ է Էդգար Հայրապետյանը Եվ Լիլիա Ավագյանը։ Ցտեսություն։ Առայժմ։ Մեր հաղորդման աջակիցներն են Լենարդի իտալական հագուստի խանութ սրահ, Ellen Makeup Artist, Argus Home Health, Kirkian Incorporation, AV Employment Agency։ Մեր աջակիցների եւ նրանց հատուկ զեղչերի մասին կարող եք տեղեկանալ մեր web կայքից կամ օգտվելով LA Armenian Businesses ինտերնետային կայք Ամսագիր Web նորություններ Business Expo Գրանցվեք անվճար, միացեք ձեր համայնքին, ճանաչվեք ձեր առաջարկած ծառայություններով laarmenianbusinesses.com Ուշադրություն 2014 թվականի հունվարի 12-ին Լոս Անջելեսի Convention Center-ում տեղի կունենա LA Armenian Business Expo Business discounts, jobs, events laarmenianbusinesses.com